Անուն հورش եւ ոռթվո եւ ողքուն սրբո։ Ամեն։ Ամե. Սիրելի ուխտավոր, հավատացյալ ժողովուրդ, այսօր Սուրբ Դավիթ Մարկարեի տոնին եկել ենք մեզին Սուրբ պատարագ մատուցելու։ Խաչթարակ Գյուղի Սուրբ Դավիթ մատուռը։ Այսօր մեզ համար հոգևոր այս խրաղճանկի օրը փոքր գեղատեսիլ այս մոտորում մեր աղոթն ենք վերառակում առաստված Հակոբոս Տիարնեղ որ եւ Դավիթ Մարկարեի բարեխոսությունը խնդրելով։ Եվ այսօր Ավետարանի այն հատվածն են մեր հայրերը նշել ընթերցանության համար որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոս շատ կարևոր ձևով Փարիսեցիներին հարցի է բերում Մեքնում եք, բացատրում եք Ժողովրդին Սուրբ գիրքը։ Հարցնում է ասելով. ասացեք տեսնեմ։ Ինչու, ինչու Սաղմոսած գրքի մեջ Դավիթը 109-րդ սաղմոսում ինչո է ասում Տերը ասաց իմ ծիրոջը նստիր իմ աճ կողմում։ Եվ Քրիստոսի մասին ձեր պատկերացումները որոնք են, ով է Քրիստոս։ Այսինքն օտյալը, Մեսիան այդ փրկիչը, որին սпасում է դուք, եւ միчём այսոր սпасում են նարյաները։ Ո՞վ է ինքը։ Ոն մասին է խոսքը։ Բաթե Դավթի փարիսեներին այս հարցը տալու և, նախորդ իրակ, իրողությունը շատ կարևոր է մեզ անցկալելու համար ապա անձեծրել էր մեր Տերը Սադուկեացիներին Սադուկեացիներին հիշում եք դրանք այն հрьяներն էին ովքեր մի տեսակ հունական կրթություն ստացած շատ բարձր աստիճան հայական հասարակության մեջ Իրանց տերն ու դիրքը շատ բարձր անցնալող մարդիկ էին, ովքեր որ խառնել էին ամբողջ աստվածաբանությունը։ Եվ համընդհանուր հարության վերաբերյալ սխալ պատկերացումներ ունեն, եւ մեր Տերը ապանձեցրեց նրանց։ Փարիսեցիները այդ ժամանակ տեսան, որ Հիսուս Քրիստոս լրացրեց սադուկեյներին եւ մի տեսակ և, լավ զգացին իրենց որ մենք տեսակ արդեն Հիսուսի հետ ենք նույն բանի մեջ ենք նույն բանն ենք մտածում մենք նույն քարոզությունն ենք անում եւ այստեղ է որ մեր Տերը մեր, մեր, մեր կացրեց նրանց մեր կապարանոց բոլոր առարկները օրենքի գործերը արտակնապես ծevakanորեն կատարելու այդ վտանգավոր ընթացքի մեջ որի մեջ հայտնվել էին փարիսեցիները եւ ասեցի ոնց կարող է դա լինել եթե Քրիստոս, որի մասին խոսում եք դուք, որ պիտի գա եւ ինքը համարվում է Դավթի որդին ինչպես է որ Դավիթը նրան տեր է կոչում, այսինքն ես իմ ձավակին, ես իմ որդուն ինչպես տեր կոչում Դա դիշբես է լինելու։ Սիրելներ ուզում եմ մսին սաղմոսսը կართանք, որտեվ է սաղմոսսը շատ հոգեթով սաղմոս է։ Տերն դե ասաց իմ տիրոջը։ Նստել իմ աչքողում ոչ թե շնամներին վոդկերից պատվանդան դարձնեմ։ Տեր դե քես զորության գավազան կուարգի Սիոնից եւ դու կտիրես քո ճշնամիների մեջ քեսեդե իմ զորության օրերի սկիզբը քո սրբերի վայելչության մեջ արուսագից առաջ ծնեցի քես արգանդից հավատաստում եմ ձեզ գալիս են դարեր, անցնում են դարեր եւ մարդկությունը իրեն պատկերացումներով հասկանում է թե իբրև հասկացել է այն բոլոր խոսքերը, որ գրված են Աստվածաշունչ մատյանում, բայց դա այդպես չի։ Այսօրэл մենք կարթում ենք, այսօրэл մենք մեր մտայնությունների շրջանակում ենք կարողանում միայն են բացատրել այս ամեն ինչ որ, որ կարթում ենք։ եւ շատ-շատ կարեւոր է մեծամարս այս խոսքերի ամբողջ խորքը հասկանալ որտեղ մեր տերը հստակորեն խոսում է իր մասին իսկ խաչելության մասին եւ մարկարեի ինչի են Դավիթ Թագավորին նայե մարկարեի համար որովհետեւ Դավիթ Թագավորը այդ մարկարեական շնորը ունես տալու ես կանխագիտություն ունենալու որ այդ տշտամիների պատվանդան դարձնելը քո ոթերիտակ այդ ոռն է իրո՞ք ժողովուրդ հավատավոր իմ եղբայրներ շատ-շատ կարևոր է որ մենք այսօրվա մեր ընկալումների մեջ կարողանանք հաստու խոսքը ավելի լավ հասկանալ այսօրվա մեր ապրածի մեջ Իմիքայլոց Այս յյուղը չի կոչվում խաչթարակ, այս յյուղը կոչվում է խաչթարան։ Առաջին անգամ երբ որ եկա այս յյուղը, գնացի յյուղի եկեղեցին դա յյուղ አመճում։ Որտեղ գրված էր՝ «Չտարով խաչթարակի Սուրբ Աստվածածին եկեղեցին»։ Իսկ գիտե՞քի՞ ի՞նչն է նշանակում խաչթարակ։ Խաչի վրա թարած ասինքն բազմած աստծո աճք։ Եվ այս բարձրունքից այսօրվա մեր աղոթները, մեր սրտաբուխ աղոթները ես ուզում եմ որ մենք նվիրենք մեր առաջնորդներին եւ հոգեւոր եւ աշխարհիկ։ Եվ այստեղից խնդրենք աստծուն, որ խաչի վրա բազմած տարածեց իր ձեռքերը Խաչի վրայի հայացքով նայ մեզ մեր երկրին։ Եվ այսօր որտեղ որ, որ ուխտավորաբար պատարակ են մատուցում, թող բոլորի աղոտները մեկտեղվի եւ մեր ծիրոջ գթությունը շարժի։ Որ կարողանանք կարողանանք թոթափել այս ճարից։ Կարողանանք թոթափել այն բոլոր ձևականություններից ու կեղծավորություններից, որ պատել են բռնել են մեզ եւ որեւէ մեկը չգործեք հակառակության ոգով այսօր մեր երկիրը բսկտում է հակառակության ոգի թողտերը խիզախության ոգով այն նույն խիզախություն որ եւ սադուքեեցիներին ապանձեցրեց ամբողջ ժողովրդի առաջ եւ փարիսեցիների berenը խծկեց ասաց քրիստոսի մասին խոսում եք քրիստոսին չեք ճանաչում եկելա քրիստոս Ձեր մեջ կաննած ա եւ չեք ճանաչում մեղա աստծո չլինի այնպես որ menk'el հրկությունը եկած, մեր կողքը կանգնած էին եւ մենք մերժենք։ Որովհետեւ մեր, մեր Տերը ասեց. Մերքեի, չեկար հացնելու շորը շորիցը չտուվեցիր, ես ել հักնեմ։ Ծարավեի, սովածեի, չեկար, բանդումեի, այցելության չեկար, հիվանդեի, իմ համար խնանք Չարեսիր։ Ճիգեմ դժվարա ինձ այն ինչ որបាន ավելացնել, թող է հակառակության ողքին մեր միջից դուրս գա։ Եվ մեր ժողովուրդը սիրով ու ջերմությամբ կերտի գալիք օրերը, որի համար փառավորում ենք մեր հայրերի աստծուն։ Այսօր պատարագի ընթացքում լսում եի Թադեոսի, Բարթոմեոսի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աղնո անկեղծորեն զգացի որ բոլոր թվերքեր կերկնքում ամբացածրելի տանջանքի մեջ են մեր վիճակը տեսնելով որ այսքան օրնություններ ունեցող ժողովուրդը այդ օրնություններից ընտրելա անձքը աստծու անձքը մեღա աստծո թող մեր շեն երկիրը շենանա աստծու լույսով շնանա աստուած-պատվիրանների իմանալի լույսով եւ փառավորվի մեր Տիրոջ Սուրբ անունը այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավիտանից ամեն